Մեր հավաքական սոցիալ մտածողությունը կամ սոցիալ հոգեբանությունը էականորեն ապապետական է։ Ազգային ժողովում 2025 թվականի պետական բյուջեի նախագծի քննարկումների եզրափակիչ ելույթում հայտարարեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ավելի պարզեցնելով նշեց. «Մեր ենթագիտակցությունն է ապապետական»։ Այդ մասին չխոսելը ռազմավարական սխալ է համարում, որովհետև մեր խնդիրների լուծման համար նախ պետք է հասկանանք, ինչ և ինչու է մեզ հետ կատարվում, ու կատարվողի մեջ ինչն է, որ պետք է շտկել։ Փաշինյանն ասաց, որևէ մեկը թող մեղա դերվող չզգա, խոսքը բոլորի մասին է, իրենից սկսած։ Ես ինձ պարբերաբար բռնում եմ այն մտքի վրա, որ երբեմն այն ինչ ասում ենք, այն ինչ պնդում ենք, երբեմն այն ինչին հավատում ենք, երբեմն կամ հաճախ կամ գրեթե միշտ այս կամ այն չափով իր վրա կրում է ապապետականության անտեսանելի, անարձանագրելի կնիքը։ Ըստ նրա, մեր ինքնաճանաչման համար սա առանցքային գործոն է։ Ինքնաճանաչումն էլ առանցքային է մեր կենսական օրակարգը ճանաչելու համար։ Կենսական օրակարգը ճանաչելն էլ իր հերթին կարևոր է զարգացում ու առաջընթաց ապահովելու պետության հարատևությունը երաշխավորելու համար։ Միայն պետությունն է մեր ազգային ինքնության պահպանման ու զարգացման գրավականը, ու այդպես եղել է միշտ, և մենք նույնիսկ սա մինչև վերջ և ամբողջական չենք գիտակցել։ Վարչապետի խոսքով մենք որպես ժողովուրդ մինչև այսօր կանգ բացառապես ժամանակին ունեցած պետական ավանդույթի շնորհիվ, որը բարեբախտաբար ամբողջությամբ չէ, որ կորցրել ենք։ Վերջին 600-ամյակում մենք միայն 35 տարի ենք անկախ պետության փորձ ունեցել, ընդգծեց Փաշինյանն ու հավելեց. Մեր այսօրվա սոցիալ հոգեբանության, սոցիալ մտածողության գենետիկան մեծ մասամբ ձևավորվել է այն շրջանում, երբ չենք ունեցել անկախ պետություն, այլ եղել ենք գաղութ, հպատակ։ Այն պետությունները, որում ապրել ենք, մեզ օտար են եղել։ Եթե անգամ լավ ենք զգացել այդ պետություններում, եղել է որոշակի դիմադրություն, և ահա այդ դիմադրությունը, օտարությունը, թոթափելու մղումը դարձել է պետության մեր հիմնական արձագանքը, նույնիսկ եթե այդ պետությունը մերը ստեղծածն է։ Ակնհայտ է, որ վերը շարադրվածի հետևանքով մեր սոցիալ մտածողությունը, մեր սոցիալ հոգեբանությունը համակարգային չէ, ինստիտուցիոնալ չէ, այլ դրվագային, որը տվյալ դեպքում ապապետականի հոմանիշ է։ Եվ բյուջեի նախագծի քննարկման մի շարք դրվագներ հենց այս տեսակետից ընկալեցի։ Ով է հերոսը, հարկ վճարողը, թե սահման պահող կամավորը։ Բյուջետային քննարկումների ժամանակ հերթական անգամ այս հարց նորակարգ էր եկել։ Եթե խոսքը հարգելի գործընկերներ, կեցե մեր հայ կամավորը գինիլից երկի կամավորի մասին է, այդ կամավորը գոյություն ունի պետության չգոյության պայմաններում։ Եվ այդ կամավորը գոյություն ունի միայն այն պատճառով, որ պետություն գոյություն չունի։ Այսինքն, այդ երկում նկարագրված կամավորը պետության չգոյության սիմվոլն է։ Հանրարդարության պետք է ասել, որ այսօր էլ կամավորներ կան, բայց նրանց գոյությունն ու անհրաժեշտությունը նույնպես պայմանավորված է պետական ինստիտուտների ոչ լիարժեքության հետ, և բացի այդ, այսօրվա կամավորը ընկերջան գինիլից երկի կամավորից տարբերվում է նրանով, որ շոշափելի վարձատրություն է ստանում հենց կամավորության համար Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից։ Երկրի պաշտպանությունն իհարկե հերոսություն է, ասում է վարչապետը, բայց ինչպես կարող է զինվորը հերոսություն անել, եթե չունենա սնունդ, զենք ու հագուստ, գրագետ սպա ու կապի միջոց։ Պայմանագրային զինծառայողին էլ նաև պատշաճ աշխատավարձ ու սոցիալական երաշխիքներ են պետք, իսկ դրանք օրինապահ քաղաքացու հարկերի շնորհիվ են հնարավոր դառնում։ Ի դեպ, պաշտպանության նախարարությունը վարչապետի տեղեկացմամբ մեր երկրի ամենամեծ հարկատուներից է առաջին տասնյակում, ինչը մի կողմից նշանակում է, որ մեր բազմաթիվ զինծառայողներ աշխատող, ստեղծող, օրենքով սահմանված հարկեր վճարող խմբի ներկայացուցիչներ են, մյուս կողմից վկայում է մեր սոցիալ հոգեբանության ու մտածողության մեջ որոշակի խնդիրների մասին։ Եվ ընդհանրապես, որպես մի մարդ, ով բանակի սրբագործման հայեցակարգի կրող է եղել և հետո դառնաղի իրականությանն է բախվել, խորհուրդ եմ տալիս դադարեցնել բանակի սրբագործման մոտեցումը, որովհետև դա երրորդ հանրապետության ընթացքում մեր բոլորից գործած մեծագույն սխալն է։ Բանակին պետք է վերաբերվել հարգանքով, պատկառանքով, հոգատարությամբ, բայց բանակը սրբագործման առարկա չպետք է լինի, որովհետև այդ սրբագործումը մեզ կուրացնում է, ու մենք չենք տեսնում մեր պրոբլեմը ու մեր անելիքը, և բանակի անկումը այն անկումը, որը ունեցել ենք երկար տարիներ։
Իշխանությանը մեղադրում են հերոսներին նսեմացնելու համար։ Վարչապետն արձագանքեց, որ հերոսներին, որ ավտոմատով մտնում, սրա նրա ունեցվածքը բաժան-բաժան էին անում, թե ինչ ուզում էին անում էին բարեզբունի իմաստով։ Անծանոթ բաների մասին եմ խոսում։ Սիրելի հայ ժողովուրդ, անծանոթ է այս բաները, որ զինվորի ուտելիքը իրենց շների ու արծերի համար գողանում էին։ Ուրիշ բաների չանդրադառնամ, որ դուք դեռ տեղ ունենաք մեզ մեղադրելու պարտության, դավաճանության եւ ուրիշ շատ բաների մեջ։ Վարչապետի կարծիքով փողի նկատմամբ մեր վերաբերմունքն էլ ապապետական է։ Երբեմն արգահատում ենք փողը, երբեմն դարձնում պաշտամունքի առարկա։ Մինչդեռ փողը պետության տեսակետից դիտարկելիս ընդամենը կառավարման գործիք է։ Ուզում եմ մեջբերել Ղուկասի ավետարանի 16-րդ գլխի 9-րդ համարը, դրամի խելացի օգտագործումը վերնակների ներքո։ Եվ ձեզ ասում եմ, անիրավ մամոնայից ձեզ համար բարեկամներ արեք։ Սա շատ խորը միտք է եւ մեր քննարկումների համատեքստում շատ կարևոր մի հանգամանք կա։ Հիմա փողից ձեզ բարեկամներ արեք։ Մենք էլի կները կարող եմ ասածը ցինիկ հնչի, բայց տեսեք, մենք խոսում ենք Հայաստանի Հանրապետության բարեկամների մասին։ Ո՞վ է մեր բարեկամը։ Ո՞վ է մեր բարեկամը։ Ես ձեզ կարող եմ ասել, որ մեր խնդիրը պետք է լինի փողից բարեկամ դարձնել, ինչպես ավետարանը մեզ բոլորիս հորդորում է։ Ինչու եմ այս ամենը ասում։ Այս ամենը ասում եմ մի պարզ պատճառով. Եթե մենք ուզում ենք ուժեղ պետություն ունենալ, պիտի բոլորով միասին, որպես ժողովուրդ, որպես քաղաքացի, հնարավորինս շատ փող աշխատենք, օրինական փողի մասին է խոսքը, իրար հետ, որպես պետություն, որպես քաղաքացիներ, հնարավորինս մեծ եկամուտներ գեներացնենք եւ հնարավորինս հարստացնենք մենք համընդհանուր ընտանեկան բյուջեն, այսինքն մեր պետական բյուջեն հարկերի միջոցով։ Այս առումով, սակայն, համակարգային խնդիրները շատ են, այդ թվում հարկային օրենսգիրքը։ Այն վարչապետի գնահատմամբ ապապետական է, որովհետև չի խրախուսում զարգացումն ու ավելի շատ փող աշխատելը։ Կառավարությունը նոր հարկային օրենսգիրք ունենալու ուղղությամբ է աշխատում։ Կենսաթոշակներին անդրադառնալով Նիկոլ Փաշինյանը նշեց, մեր երկրում կա 754,000-ից ավելի չաշխատող թոշակառու և նպաստառու աշխատող մարդիկ, որոնց շնորհիվ վճարվում են այդ գումարները մոտ 15,000-ով են ավելի։ Այնինչ, որպեսզի կենսաթոշակները բարձր լինեն, աշխատողների թիվը պետք է գերազանցի 100-ից 200%-ով։ 15,000-ավոր, 100,000-ավոր մարդկանց նպաստ ենք տալիս։ Ասում ենք, եղբայր, աշխատունակ ես դու, բայց ոչինչ, մենք քեզ նպաստ կտանք, քո առողջապահության հարկերը կկարգավորենք, ես կա, սա ապապետական մոտեցում է։ Չաշխատող մարդուն, որը սկզբունքորեն չի աշխատում, կամ կներեք, եթե նույնիսկ աշխատում է ոչ երևացող դաշտում, մենք ինչ ենք փող տալիս, մենք կարա ինձ բացատրի։ Տալիս ենք, որովհետև մենք դա սոցիալիզմ հետ կապ չունի, բացարձակապես, դա ապապետական սոցիալ հոգեբանության արձանագրում է։ Շեշտեց այդ մոտեցումը փոխելու պատասխանատվությունը վերցնելու անհրաժեշտությունը, ինչպես որ դա արել էր Եռակողմ հայտարարության ստորագրման ժամանակ։ 2020 թվականի նոյեմբերի 9-ին ես գործընկերներ շատեր այդ ժամանակ իմ աշխատասենյակում ներկա են եղել։ Ես ասել եմ, այս պահին ինձ ոչ մի կարծիք չի հետաքրում, ես ինձ վրա եմ վերցնում պատասխանատվությունը եւ ես այս թուղթը ստորագրելու եմ։ Ու համարում եմ, որ ճիշտ եմ արել, որ դա արել եմ։ Ինչու եմ արել, այդ ուրիշ խնդիր է։ Պետական մարմիններում բարձր պարգևավճարների ու աշխատավարձերի մասին մեղադրանքներին անդրադառնալով վարչապետը նշեց. ուժային կառույցներին չհաշված, մյուսներում, եթե աշխատավարձի, պարգևավճարի ու ծառայողական մեքենաների եւ դրանց սպասարկման ֆոնդը ուղղվի կենսաթոշակներին, աճն ընդամենը 9,000 դրամ կլինի։ Բայց թոշակառուները թոշակը չեն ստանա, որովհետեւ թոշակը ոմենակ թոշակ չի։ Թոշակը փողը հավաքելը, ակետից հասնելը բկետը, ինքը ծախս ունի։ Այսինքն նախ պետական եկամուտներ չեն հավաքվի ընդհանրապես, որովհետև չկա պետական եկամուտների կոմիտե, չի կարա հավաքվի։ Եվ ինչքան էլ կրճատենք, այնքան ավելի վատ կհավաքվի, դա էլ հաշվի առնենք, որովհետև այսօր հա պեկում
կան աշխատողներ, որոնք ընդհանրապես են 1 միլիոն 2 միլիոն դրամ աշխատած եւ մենք իրենց ծնկաճոք խնդրում ենք, ասում ենք հանկարծ գործից դուրս չգանք։ Բյուջե ընդհանրապես չի լինի, բոլոր դպրոցները կփակվեն, ճանապարհ ընդհանրապես չի կառուցվի։ Շատ լավ, ես առաջարկում եմ, որ ընդդիմությունը առաջարկի։ Փաշինյանը հիշեցրեց, որ նախորդ տարի 3-րդ հանրապետության պատմության մեջ առաջին անգամ նվազագույն կենսաթոշակը գերազանցել է Պարենային Զամբյուղը։ 30 տարվա պետությունը առաջին անգամ նվազագույն կալորիա է կարողանում ապահովել իր քաղաքացու համար։ Ծառայողական որակյալ մեքենաները կարևորելով հանդերձ, որ ճանապարհին չմնան, վարչապետն ընդունեց, դրանց քանակը դեռ շատ է։ Ազգային ժողովում 46%-ով կրճատել են, կառավարությունում ըստ Փաշինյանի 6 ցուցանիշ ունեն, 20%-ով է կրճատումը։ Անդիմադիր պատգամավոր Գեղամ Մանուկյանը վարչապետին նախկին ելույթներից մեկն է հիշեցրել, թե Երևանի տրանսպորտի վարչության պետը ծառայողական մեքենա չպետք է ունենա։ Փաշինյանը դրանից հետո խոսել է քաղաքապետի հետ, նա էլ համամիտ է եղել ու տրանսպորտի վարչության պետը ծառայողական մեքենա չի ունենա։ Դանիայի ազգային ժողովում մեկ ծառայողական մեքենա լինելու հայտարարությունն էլ ընդդիմությունը հիշեցրել է Փաշինյանին։ Դանիա, որ գնում ես, փողոցում ավելի շատ հեծանիվ կա, քան ավտոմեքենա։ Բայց հիմա էլ ընկել եք հեծանիվի հետևից։ Բայց հիմա էլ ասում եք, ինչու ես հեծանիվ քշում։ Բայց դրա համար եք քշում հեծանիվ, որ դուք եք քշեք։ Հիմա իմիջա, հիմա էլ թազա բան ենք ցե։ Ասում են, վարչապետը փոխանակ մտածի անվտանգության հարցերի մասին հեծանիվ ակշում։ Ընկերներ, ես ձեր տների պատուհանների տակով եմ հեծանիվ քշում, այն ժամերին, որ ես քշում եմ, դուք քնած եք, երբ որ ես քսում եմ, դուք քնած եք, խորը ընդ որում, ծնգծնգցնում էլ եմ, վառող լույս չկա, երբ որ ես հեծանիվ քշելը ավարտում եմ, դուք դեռ քնած եք խորը, երբ որ ես գնում եմ աշխատանքի, դուք 2 ժամ դեռ պետք է քնեք։ Պետական պահպանության ծառայությունից ընդդիմության դժգոհությունների մասին խոսելիս համաձայնեց ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանի հետ։ Դժգոհ եմ, որ ներկաներից ոչ մեկին չեն կարեցել սպանեն։ Ու չեն կարելու ասեն, նորա ես ինչ եք անում արա, այն մի մարդը կար ստեղ 500 մահապարտ էր հավաքել։ Ինչի համար էր 100 էր, թե քանի մահապա, ինչի համար էր հավաքում այդ մարդը, որ մեզ սպանի։ Հիմի չեն կարեցել սպանեն, եկել են ասում են, այս ՊՊԾ-ն էս ինչ արավ, չեն թողում, հո չի ասելու, կառավարություն խիճեք թողում ձեզ սպանեն։ Ասած, այո, ՊՊԾ-ի ծախսերն ավելացել են։ Որովհետև 2018 թվին պարզվում էր ամեն օր օլիգարխները ՊՊԾ-ի համար սնունդ են ուղարկում։ Ասենք մեկը հավի բուտ, մեկը պանիր, մեկը կորժիկ, մեկը ջեմ, մեկը թթու։ Ասում եմ, ես ինչ, ասում են, դե տենց է դրվածքը, այս բանը հացը գրնոնա ուղարկում, պանիրը բդոնա ուղարկում, այն բանը ենթադրենք ջուր ես մեկի վրա, յա։ Ասում եմ, ձեր եք առնում։ Ու հեր պետական բյուջեից 0 է ծախսվել, ոչ մեկի փողը չեն կերել։ Ասել եմ, դա դադարեցրեք ամոթ այս պետությունը։ Երկրորդը, ինչի ձեզ համար, այդ պարգևավճարներից, որ խոսում եք, այդ դուք չգիտեք, որ պատգամավորներն ու նախարարները ծրարով փող ստանալիս են եղել։ ՊՊԾ-ի աշխատողները ծրարով փող ստանալիս են եղել։ Ումից, ումից պետական ինստիտուտները ուզեցել են սարքեն իրան ջեբի շները։ Բայց դժգոհ են մարդիկ, բայց պետական ինստիտուտ է կայանում։ Ոնց իրական ու պատմական Հայաստանին անդրադառնալով Փաշինյանը նկատեց, երիտասարդներն իրենց մասին հաճախ ասում են. «Վանեցի եմ, Սասունցի եմ, Մշեցի եմ, իսկ ով է դիլիջանցի, Երևանցի»։ Մի չենք հասկանում մի պարզ բան։ Չէ, որի որ մենք դիլիջանում ապրում ենք, ասում եմ, ես վանեցի եմ, մենք դիլիջանը կորցնում ենք։ Մենք դիլիջանը կորցնում ենք, մենք միջանցք ենք բացում։ Որ ասեն, այդ այդտեղ այդտեղ մարդ չկա բնիկ։ Դրանք ստեղից ընդեղից եկած են։ Բայց այս հին թուրքական քաղաքա, այս հին ադրբեջանական քաղաքա, այս էլ է նա։ Որտեվ լսում են, չէ՞, ամբյոններից ինչ ենք խոսում։
Եվ մենք կորցրել ենք մեր պետությունը։ Վարչապետն ասաց, վերջին տարիներին մեր անկախության հռչակագիրը կարդացել է տասնյակ անգամ, եկել է սարսափելի եզրակացության։ Այդ հռչակագրի բովանդակությունն այն մասին է, որ Հայաստանի Հանրապետություն չի կարող գոյություն ունենալ, եւ դա մեր ամենամեծ պրոբլեմն ու ողբերգությունն է։ Եվ հիմա հարցը, թե ով է իրական Հայաստանը եւ ո՞րն է իրական Հայաստանը, հետեւյալն է։ Իրական Հայաստանի քաղաքացին նա է, ով էստեղից դուրս հայրենիք ու պետություն չփնտրում, որովհետև ինքը, այո, շատ ճիշտ դիտարկում էր, փնտրելա եւ գտելա իր հայրենիքը, Հայաստանի Հանրապետությունը։ Աննա Զախարյան, Լուրեր։